Ալրաղացի Լյովիկ մականունով հայտնի Հանրապետականի նախկին պատգամավոր Լևոն Սարգսյանը, որ հետախուզվում էր 2018-ի հոկտեմբերից, երեկ ուշ երեկոյան Ռուսաստանից արտահանձնվել է Հայաստան։ Սարգսյանն այժմ ձերբակալված է, ազատությանի զրույցում ասաց գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը. Երեկ երեկոյան նա տեղափոխվել է Հայաստան, այդ գործընթացը իրականացվել է Հայաստան Հանրապետության գլխավոր դատախազության, Ռուսաստանի Դաշնության դատախազության համագործակցության արդյունքում։ Եվ մեծ օժանդակություն է ցուցաբերվել մեր արտաքին գործերի նախարարության կողմից, նաև պայմանավորված սահմանների փակ լինելու հետ և կարանտինային վիճակի հետ նաև պարետատան օժանդակությունը անհրաժեշտ եղել, և մեր ոստիկանության օպերատիվ աշխատակիցները կարողացան գնալ և տեղափոխել նրան Հայաստան։ Լևոն Սարգսյանը 2018-ի հեղափոխությունից հետո Հայաստանի իրավապահների կողմից որոնվող ու Ռուսաստանում թաքնվող առաջին նախկին պաշտոնյան է, որին այդ երկրի իշխանությունները արտահանձնեցին։ Ռուսաստանում են գտնվում նաև հեղափոխությունից հետո մեղադրյալի կարգավիճակ ունեցող նախկին պաշտոնյաները՝ նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը, ԴՀԿ նախկին պետմի Հրանտ Պողոսյանը, պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանը, Հանրապետականի նախկին պատգամավոր Ռուբեն Հայրապետյանը։ Ալրաղացի Լյովիկ մական վամփ հայտնի Լևոն Սարգսյանը մեղադրվում է դեռ 12 տարի առաջ կազմակերպված խմբի կազմում առանձնապես խոշոր չափերով գույք հափշտակելու նպատակով ավազակային հարձակում կատարելու և հանցավոր համագործակցությանը մասնակցելու համար։ Խոսքը 2008-ին Մաքսային պետական կոմիտեի նախկին պետ Արմեն Ավետիսյանի առանձնատան վրա ավազակային հարցակման մասին է։ Հեղափոխությունից հետո ազգային անվտանգության ծառայությունը հաղորդեց, որ հարցակման իրական պատվիրատուն Լևոն Սարգսյանն է։ Ռուսաստանի գլխավոր դատախազությունը Հայաստանի դատախազության ուղարկազմի շնորհությունը Լևոն Սարգսյանին Հայաստանի իրավապահներին հանձնելու մասին բավարարել էր մարտին։ Նախկին իշխող հանրապետականի պատգամավորը անցած նոյեմբերին հայտնաբերվել և ձերբակալվել էր Ռուսաստանում, Մոսկվայի մարզի Զելենոգրադ քաղաքում, ապա կալանավորվել։ Գլխավոր դատախազի խորհրդականն ասաց, նախաքննական մարմինն այժմ պատրաստվում է ձերբակալված Սարգսյանին կալանավորելու համար դիմել դատարան։ Այս պահի դրությամբ նախապատրաստում են համապատասխան դատավարական գործողությունները անհրաժեշտ իրականացնելու, մասնավորապես կապված նրան մեղադրանքի առաջադրման հետ, և նաև դրանից հետո արդեն կալանավորում է որպես խափանման միջոց վերահաստատելու։ Ըստ ընթացակարգի Լևոն Սարգսյանը Ռուսաստանում կարող էր բողոքարկել այդ երկրի որոշումը իրեն Հայաստան արտահանձնելու մասին։ Գոռ Աբրահամյանը չի բացառում, որ բողոքարկում եղել է, բայց ըստ ամենայնի Ռուսաստանի դատարանը մերժել է նրան։ Չեմ կարող վստահաբար ասել իրացրել է այդ իրավունքները թե ոչ, բայց հաշվի առնելով, որ մեր միջնորդությունը բավարարելուց հետո բավականին երկտևական ժամանակ անցավ, ենթադրում եմ, որ այո, նա օգտվել է իր այդ որոշումը իր վերաբերյալ բողոքարկելու իրավունքից, իրացրել է այդ հնարավորությունը, և այն ամենայնիվ Ռուսաստանի Դաշնության դատախազության կայացրած որոշումը ուժի մեջ է մտել, ինչի հիման վրա և իրականացվել է այս գործընթացը։ Լևոն Սարգսյանի փաստաբան Աշոտ Սարգսյանը հրաժարվեց պատասխանել ազատության հարցերին, մասնավորապես ընդունում է արդյոք Սարգսյանը մեղադրանքը, թե ոչ։